Օրհներգիր Տիրոջը, ով անձ իմ, եւ ամեն ինչ, որ իմ ներսում է, թող օրհներգի նրա սուրբ անունը։ Օրհներգիր Տիրոջը, ով անձ իմ, եւ մի մոռացիր նրա բոլոր բարիքները, որ ներում է քո բոլոր մեղքերը, բժշկում է քո բոլոր ցավերը, որ փրկում է քո կյանքն ապականությունից, որ պսակում է քեզ շնորհով եւ գթությամբ, որ քեզ միշտ հագեցնում է բարիքներով եւ քո երիտասարդությունը նորոգում է արծվի պես։ Տերն արդարություն է շնորհում եւ իրավունք բոլոր զրկվածներին։ Նա իր ճանապարհները ցույց տվեց Մովսեսին եւ իր գործերը Իսրայելի որդիներին։ Բարեգութ եւ ողորմած է Տերը, համբերատար է եւ գթառատ։ Նա միշտ չի բարկանա եւ ոխ չի պահի հավիտյան։ Նա մեզ հետ չի վարվում մեր մեղքերի համեմատ եւ մեզ չի հատուցում մեր անօրինությունների համաձայն, այլ որքան բարձր է երկինքը երկրից, այնքան զորավոր է նրա գութն իրենից վախեցողների նկատմամբ։ Որքան որ արևելքը հեռու է արևմուտքից, այնքան էլ նա մեզնից հեռացրեց մեր հանցանքները։ Ինչպես որ հայրն է գթում իր որդիներին, այնպես էլ Տերն է գթած իրենից վախեցողների հանդեպ, որովհետև նա գիտի մեր կազմվածքը, հիշում է, որ հող ենք մենք։